Մինչև 5 տարեկան երեխաները ինքնուրույն չեն կարող պաշտպանվել բոլոր վտանգներից, ուստի մեծահասակների գործոնը այստեղ շատ կարևոր է։ Ուզում եմ հատուկ ուշադրություն դարձնենք 0-ից 1 տարեկան երեխաների խնամքի ժամանակ ծնողների կողմից թույլ տված սխալներին։ Մենք չենք կարող կանխատեսել այն առաջին շարժումը, որը կարող է անել երեխան, եւ դա վտանգավոր լինի նրա համար։ Երկրորդ վտանգը, որը կարող է սպառնալ մեր փոքրիկներին, դա վտանգավոր խաղերն են, որոնք կազմակերպում են մեծահասակները։ Նրանք իրենց քցում են, թրցնում են եւ հաճախ կարող են տրավմայի ենթարկել մեր փոքրիկներին։ Ուստի 0-ից 1 տարեկան երեխաների հետ մենք պետք է լինենք շատ զգուշ։ Եվ եթե ունեցել ենք հարված, անպայման պետք է դիմենք մասնագետի, չմոռանալով կատարել առաջին օգնության քայլերը։ Վնասված մասը պետք է սառեցնել։ Սառեցնել կարող ենք սառը թրջոցով կամ սառցապարկով։ Սառցապարկի եւ մաշկի միջև անպայման պետք է դնենք կործվածք, քանի որ ցածր ջերմաստիճանի ազդեցությունից նույնպես կարող ենք ունենալ մաշկի վնասումներ։ Անկամ եթե մեզ թվում է, որ վտանգտան նշան է, 0-ից 1 տարեկան երեխաների պարագայում մասնագետի խորհրդատվությունը ուղղակի պարտադիր է, որովհետև մենք չենք կարող կանխատեսել, թե այդ վնասումից ինչ փոփոխություններ են տեղի ունեցել նրա գլխուղեղում եւ ինչ հետևանքներ կարող են ունենալ։ Փակ վնասվածքի դեպքում առաջին օգնության քայլերը. Սառեցնել վնասված հատվածը սառը թրջոցով կամ սառցապարկով։ Սառցապարկով սառեցնելու դեպքում մաշկի եւ սառցապարկի միջև որևէ գործվածք դնել։ Խորհրդակցել մասնագետի հետ։ Ըստ առաջացման պատճառի տարբերում ենք 4 հիմնական տեսակ։ Դրանք են ջերմային այրվածքները, էլեկտրական այրվածքները, քիմիական այրվածքները եւ ճառագայթային այրվածքները։ Երեխաների մոտ առավել հաճախ հանդիպող այրվածքի տեսակը ջերմայինն է, որի դեպքում ձեր առաջին օգնության քայլերը պիտի ներառեն հետեւյալ հիմնական փուլերը։ Այրվածքն առաջացնող գործոնի հեռացում, այրված մակերեսի սառեցում, գործողություններ վարակի ներթափանցումը կանխելու համար եւ անհրաժեշտության դեպքում ահազանգ շտապ օգնություն։ Այրվածքն առաջացնող գործոնը հեռացնելը կարող է իրենից ներկայացնել օրինակ տաք հարթուկի հեռացումը երեխայի տեսադաշտից, եռման ջրով լցված կացայի հեռացումը կամ էլ եռման ջրով ներծծված հագուստի հեռացումը։ Այրված մակերեսը սառեցնելու համար հարկավոր է պահել այն հոսող ջրի տակ առնվազն 15 րոպե։ Վարակի ներթափանցումը նվազեցնելու համար անհրաժեշտ է ծածկել այրված մակերեսը մանրեազերծ վիրակապով։ Եվ իհարկե անհրաժեշտության դեպքում ահազանգ շտապ օգնություն։ Հիմա խոսենք նրա մասին, թե ինչ չի կարելի անել։ Չի կարելի վնասել կամ պատրել բշտերը, քանի որ մենք նման կերպով խախտում ենք մաշկի ամբողջականությունը եւ նպաստում ենք վարակի ներթափանցմանը։ Չի կարելի սառեցման նպատակով օգտագործել սառցեպարկ կամ սառույց, որովհետև ինչպես բարձր ջերմաստիճանի, այնպես էլ շատ ցածր ջերմաստիճանի հետևանքով առաջանում է հյուսվածքների վնասում։ Եթե այրվածքի հետևանքով հագուստը հալվել եւ կպել է մաշկին, չի կարելի պոկել կպած հագուստը։ Անհրաժեշտ է կտրել հագուստը
կպած հատվածի շրջակայքով։ Եվ իհարկե չի կարելի քսել այրված մակերեսին՝ կարակ, յուղ, տոմատի մածուկ, ատամի մածուկ, չիչխանի յուղ, մածուն եւ այլն։ Ինչու՞, որովհետեւ մենք այդպիսով առաջացնում ենք շերտ մաշկի վրա եւ խանգարում ենք, որ ջերմությունը մաշկից դուրս գա։ Այրվածքների դեպքում առաջին օգնության քայլերը. Սառեցնել այրված հատվածը հոսող ջրի տակ։ Ծածկել այրված մակերեսը մանրեազերծ վիրակապով։ Զանգահարել շտապ օգնություն։ Էլեկտրահարման պատճառ կարող են հանդիսանալ բաց վարդակները, որի մեջ երեխան չիմանալով կարող է մտցնել երկաթյա կամ որևիցե իրեր, որոնք հաղորդիչ են։ Պատճառ կարող են հանդիսանալ էլեկտրալարերը, որոնք ունեն բաց մասեր եւ նրանք ազատ ընկած են լինում հատակին։ Երեխան անցնելով կամ տեսնելով վերցնում է նա եւ հոսանքահարվում։ Էլեկտրահարման պատճառով ախտահարվում են ներքին օրգանները։ Եթե էլեկտրական հոսանքը անցվում է գլխուղեղով, ապա զարգանում է շնչառության կանգ եւ դրանից հետո զարգանում է սրտի կանգ եւ երեխան մահանում է։ Եթե էլեկտրական հոսանքը անցնում է սրտով, ապա առաջանում է սրտի ռիթմի խանգարումներ, որը կարող է բերել սրտի կանգի։ Այսինքն երեխան գտնում է կլինիկական մահվան վիճակում։ Եվ այս պարագայում մեր գործողությունները պետք է լինեն շատ արագ, հստակ, որպեսզի կարողանանք փրկել երեխայի կյանքը։ Պետք է ապահովենք անվտանգությունը, այսինքն պետք է անջատենք հոսանքը հանելով վարթակից, կամ եթե չենք կարող հանել վարթակից, մենք պետք է հոսանքազրկենք ամբողջ այդ տարածքը։ Այնուհետև մոտենալով երեխային պետք է ստուգենք՝ գիտակից է նա, թե ոչ։ Եթե հավաստի է լինում, որ երեխան անգիտակից է, ապա բացում ենք շնչուղիները եւ ստուգում ենք շնչառությունը։ Դրա համար բացում ենք նրա շնչուղիները գլուխը ետ տանելով եւ երեք զգայարանի միջոցով մենք ստուգում ենք շնչում է թե ոչ։ Ականջով լսում ենք, այտով զգում ենք եւ հայացքով նայում ենք երեխայի որովայնին, արդյոք կան շարժումներ թե ոչ։ Եթե երեխան չի շնչում, ապա ահազանգում ենք շտապ օգնություն, որովհետև եթե մենք սկսենք մեր գործողությունները, այլևս չենք կարող դադարել, եւ սկսում ենք սրտի աշխատանքի եւ շնչառության վերականգնում։ Նախ կատարում ենք 5 ստուգողական ներփչում, այնուհետև կրծքավանդակի սեղմումներ։ Սեղմումները կատարում ենք կրծքավանդակի մեջտեղում 1 ձեռքի օգնությամբ, ափի բլրակը դնելով կրծքավանդակի մեջտեղում, եւ սեղմումները պետք է լինեն կրծքավանդակի բարձրության 1/3 չափով։ Կատարում ենք 30 սեղմում բարձր հաշվելով։ Այնուհետև կատարում ենք 2 ներփչում 30 սեղմում։ Կատարում ենք այնքան, մինչև երեխայի մոտ նկատվեն կենթանության նշաններ։ Կատարում ենք այնքան, մինչև մոտենա շտապ օգնությունը։ Կատարում ենք այնքան, մինչև մեզ կփոխարինի մեկ ուրիշ օգնող։ Էլեկտրահարվածի դեպքում առաջին օգնության քայլերը. չեզոքացնել վտանգի աղբյուրը, ստուգել երեխայի գիտակցությունը, զանգել շտապ օգնություն, կատարել 5 ստուգողական ներփչում, կատարել կրծքավանդակի 30 սեղմում, կատարել 2 ներփչում, կրկնել կրծքավանդակի սեղմումները 30 սեղմում եւ ներփչումները 2 ներփչում, մինչեւ ի հայտ կգան կենթանության նշանները կամ կժամանի շտապ օգնությունը։ Վնասվածքները 0-5 տարեկան երեխաների մոտ են շատ հաճախ հանդիպում։ Տրավմաները լինում են բաց եւ փակ։ Բաց վնասվածքների ժամանակ կամ տրավմաների ժամանակ մենք ունենում ենք մաշկի ամբողջականությամբ խախտում եւ առաջանում են տարբեր տեսակի վերքեր։ Վերքերը լինում են վտանգավոր եւ ոչ վտանգավոր։ Ոչ վտանգավոր վերքերը ոչ խորը, մինչեւ 2.5 սանտիմետրանոց վերքեր են, որոնք քիչ արյունահոսում են եւ վնասված են միայն մաշկի վերին շերտը։ Զննում ենք նրան,
Նախ վնասված մասը, այնուհետև մարմնի բոլոր մասերը։ Համոզվելով, որ այլ վնասվածքներ չկան, մենք լվանում ենք երեխայի փոքր վերքը ձեռքի տակ եղած միգուցե ջրով կամ որևիցե ախտահանիչ լուծույթով, որը մենք կարող ենք ունենալ մեր պայուսակում։ Այդ նյութերից ամենաանվտանգը յոդի ջրային լուծույթն է, այսպես կոչված բետադինն է, կամ ջրացնի պերօքսիդի 3%-անոց լուծույթն է, որը նույնպես կարելի է օգտագործել վերքերի մշակման ժամանակ։ Լվանալուց հետո չորացնում ենք վերքը և վիրակապում ենք։ Մշակել վերքը սպիրտային հիմք ունեցող լուծույթներով ցանկալի չի։ Այսինքն, ցանկալի չէ մշակել սպիրտով, յոդի սպիրտային լուծույթով, որովհետև արդեն իսկ վնասված մաշկը վնասվում է այդ նյութերով։ Սպիրտով կարելի է մշակել վերքի շուրջը, բայց ոչ վերքը։ Եվ եթե ըստ մեզ վերքը խորն է կամ վտանգավոր, ցանկալի է դիմել մասնագետ։ Բաց վնասվածքների դեպքում առաջին օգնության քայլերը. զննել երեխայի մարմինը, լվանալ վերքը մաքուր ջրով կամ որևէ ախտահանիչ լուծույթով, չորացնել վերքը և վիրակապել։ Երեխաները շատ են շարժվում, խաղում, վազվզվում և առօրյա կյանքում հանդիպող ինչպիսի առարկաներ, ինչպիսիք են դանակը, մկրատը, կոտրված ապակու կտորները կարող են առաջացնել փափուկիսվածքների վնասվածք, որն էլ կարող է ուղեկցվել արյունահոսությամբ։ Արյունահոսության դեպքում ցուցաբերվող առաջին օգնությունը պետք է ներառի հետևյալ հիմնական 3 քայլերը։ Ուղղակի սեղմումը, ուղղակի ճնշում գործադրելու համար վնասված հատվածին տեղադրեք մանրազերծ ծանձերոցիկ, որը պիտի ծածկի վնասված հատվածը 2 սանտիմետր շրջակցով, և ուղղակի ճնշում գործադրեք։ Այս գործողությունը թույլ է տալիս մեխանիկորեն դադարեցնել արյան հոսքը տվյալ արյունատար անոթով, իհարկե ժամանակավորապես։ Հնարավորության դեպքում բարձրացնելով վնասված հատվածը սրտի մակարդակից վեր, մենք ձգողականության օրենքի շնորհիվ փոքրինչ նվազեցնում ենք արյան հոսքը դեպի վնասված հատված։ Եթե վնասվածքը ստորին վերջույթի շրջանում է, կարող եք պարկեցնել երեխային և բարձրացնել ոտքը։ Այդպիսով մենք բարձրացնում ենք վերջույթը սրտի մակարդակից բարձր։ Խուսափեք բաց վնասվածքին անմիջապես դիպչելուց։ Երրորդ և ամենակարևոր կետը ճնշող վիրակապի տեղադրումն է։ Փաթույթային վիրակապի մի քանի պտույտով հարկավոր է ամրացնել ստերիլ անձեռոցիկը վնասվածքի շրջանում, այնուհետև շարունակելով ձիգ փաթաթել, տեղադրել մեկ այլ գործվածք, օրինակ մեկ այլ վիրակապ, ծալված, որը կօգնի դադարեցնել արյունահոսությունը, և շարունակել վիրակապել ճնշում գործադրելով։ Վերջում փաթույթային վիրակապը հարկավոր է հանգուցել վնասվածքի շրջանում։ Նշված քայլերը բավական են արյունահոսությունը դադարեցնելու համար։ Կարիք չկա վնասված մակերեսին լցնել այն միջոցները, որոնք բավականին շատ կիրառվում են Հայաստանում, ինչպիսիք են մոխիրը, սուրճը, շաքարավազը և այլն։ Արյունահոսության դեպքում առաջին օգնության քայլերը. Ճնշում գործադրել, վնասված մակերեսի վրա դնել մանրազերծ անձեռոցիկ և սեղմել, խուսափել վերքին անմիջապես դիպչելուց, վնասված վերջույթը պահել սրտի մակարդակից բարձր, տեղադրել ճնշող վիրակապ։ Արյունահոսության մասնավոր դեպքերից է նաև քթային արյունահոսությունը, որի հիմնական պատճառն են երեխաների մոտ մեխանիկական վնասումը, տրավման, որոշ հիվանդագին վիճակներ, ինչպես նաև արևահարությունը։ Քթային արյունահոսության դեպքում ցուցաբերվող առաջին օգնությունը պետք է ներառի հետևյալ քայլերը։ Նստեցրեք երեխային ձեր գրկին և կախեք գլուխը։ Ձեր ձեռքով սեղմեք քթի աճառային հատվածում 10 րոպե շարունակ։ Այդ ընթացքում ճակատին և ծոծրակին տեղադրեք սառը թռչոցներ։ 10 րոպե հետո բաց թողեք ձեր ձեռքը։ Եթե արյունահոսությունը շարունակում է, սեղմեք ևս 10 րոպե։ Եթե 30 րոպեի ընթացքում արյունահոսությունը չի դադարում, անհրաժեշտ է ահազանգել շտապօգնություն։ Քթային արյունահոսությունը դադարեցնելու համար չի կարելի ետ գցել երեխայի գլուխը և ցանկալի չէ տեղադրել թանձի ֆետ տամպոն քթանցքների մեջ։ Քթի արյունահոսության դեպքում առաջին օգնության քայլերը.
առաջ թեքել երեխայի գլուխը, սեղմել քթի աճարային հատվածը, դնել սառը թրջոց ճակատին եւ ծոցրակին, 10 րոպե անց ստուգել արյունահոսության առկայությունը, եթե չի դադարել, սեղմել եւս 10 րոպե, եթե արյունահոսությունը 30 րոպե հետո չի դադարում, դիմել բժշկի։ Զրոյից 5 տարեկան երեխաների մոտ հաճախ հանդիպում են մարսողական համակարգով թույնի ներթափանցման տեսակը, քանի որ մեր երեխաները ամեն ինչ սիրում են դնել իրենց բերանը և ճանաչողությունը աշխարհի սկսվում է բերանի խորոչից։ Մարսողական համակարգով թունավորումների շարքին պատկանում են դեղորայքային թունավորումները։ Շատ հաճախ մեր երեխաները դեղորայքը ընդունում են որպես քաղցրավենիկ կամ կոնֆետ, նրանք հաճախ լինում են գեղեցիկ փաթեթավորված եւ գունավոր, եւ նրանք օգտագործում են դրանք մեծ քանակությամբ։ Թույն կարող են հանդիսանալ քիմիական նյութեր, որոնք կենցաղում օգտագործվում են ախտահանման, մաքրման համար, դրանք բոլոր տեսակի լվացող միջոցներն են, ախտահանիչ լուծույթներն են, որպես թունավոր նյութ կարող են հանդիսանալ նաև վառելիքը, օրինակ բենզինը կամ նավթը, որը կենցաղում շատ հաճախ մենք պահում ենք ոչ իրենց համար նախատեսված տարաների մեջ, օրինակ հյութի կամ ջրի շշերի մեջ, եւ դա շփոթեցնում է մեր բալիկներին եւ նրանք համարելով, որ դա հյութ է կամ ջուր է, խմում են դրանք։ Թունավորման ծանրությունը կախված է մի քանի գործոնից, ինչ քանակությամբ, ինչ նյութ է օգտագործվել, ինչքան է անցել թունավորման պահից մինչ երեխայի հայտնաբերումը։ Այդ պատճառով մենք կարող ենք տեսնել երեխա, որը դեռ չունի ոչ մի կլինիկական արտահայտություն, ուղղակի մի քիչ գունատ է, ունի սրտխառնոց։ Այս պարագայում մեր գործողությունները հետևյալն են։ Պետք է նոսրացնենք օրգանիզմում եղած այդ թունավոր նյութը, այսինքն երեխային խմեցնում ենք հեղուկ, միակ հեղուկը, որը կարելի է անվնաս խմացնել երեխային, դա ջուրն է, անպայման պիտկի լինի ահազանգ շտապ օգնություն։ Արհեստական փսխում առաջացնել վտանգավոր է, քանզի եթե մենք չգիտենք ինչ նյութ է խմել անգամ երեխան, կամ այդ նյութը քայքայիչ նյութ է, մենք կարող ենք վնասել երեխային, վնասել լորձաթաղանթները, երբ որ այդ քայքայիչ նյութը նորից ետ վերադառնա դեպի կերակրափող եւ բերանի խորոչ։ Իսկ եթե երեխան արդեն փսխում է, ապա մենք պետք է ուղղակի ճիշտ դիրքավորենք երեխային, ֆիքսելով նրա գլուխը, եւ յուրաքանչյուր փսխման ակտից հետո խմեցնել երեխային ջուր։ Թունավորման ժամանակ, երբ որ մենք գտնում ենք երեխային արդեն անգիտակից վիճակում, կամ ինքը մեր աչքի առաջ կորցնում է գիտակցությունը, մեր գործողությունները հետևյալն են։ Ստուգում ենք նրա գիտակցությունը, արդյոք երեխան գիտակից է թե ոչ։ Դրա համար բռնում ենք երեխայի ձեռքը եւ թեթեւ ցնցում ենք նրա ուսը, կանչելով նրան, ձայն տանով, խնդրելով, որ նա բացի աչքերը։ Եթե երեխան չի արձագանքում, ապա մեր երկրորդ քայլն է ստուգել նրա շնչառությունը։ Մի ձեռքով մենք ֆիքսում ենք նրա գլուխը, ձեռքը դնելով նրա ճակատին։ Մյուս ձեռքով, երկու մատով ֆիքսում ենք նրա կզակը եւ զգուշորեն գլուխը ետ տանելով բացում ենք նրա բերանը։ Իջնում ենք դեպի երեխայի դեմքը եւ երեք զգայարանի միջոցով ստուգում ենք, արդյոք շնչում է երեխան թե ոչ։ Եթե հավաստի է, որ երեխան շնչում է, ապա երեխային բերում են կողքի ապահության դիրքի։ Մեզ մոտ գտնվող ձեռքը տարածում ենք, բացում ենք մոտ 90 աստիճան։ Մեզանից հեռու գտնվող ոտքը ծալում ենք եւ մեզանից հեռու գտնվող ձեռքը ֆիքսում ենք նրա այտին եւ զգուշությամբ շրջում ենք նրան կողքի, չմոռանալով բացել նրա բերանը, որպեսզի բերանի խորոչում եղած հեղուկները հեշտությամբ արտահոսեն դեպի դուրս։ Կողքի ապահության դիրքի բերելուց հետո անպայման ահազանգում ենք շտապ օգնություն եւ հետեւում ենք երեխայի վիճակին, չմոռանալով ստուգել շնչառությունը։ Եթե մենք այստեղ ունենում ենք շնչառության կանգ, ապա մեր գործողությունները հետեւյալն են. երեխային բերում ենք մեջքի եւ սկսում ենք սրտի աշխատանքի եւ շնչառության վերականգնում, ինչեւ շտապ օգնության ժամանելը։ Թունավորման դեպքում առաջին օգնության քայլերը: երեխային խմեցնել ջուր, գիտակցության բացակայության դեպքում երեխային պարկեցնել կողքի ապահովության դիրքով,
Շնչառության կանգի դեպքում զանգահարել շտապօգնություն եւ սկսել շնչառության եւ սրտի աշխատանքի վերականգնման գործընթացը։ Գաղտնիք չէ, որ երեխաները շրջակա միջավայրը ճանաչում են բերանի միջոցով, և բերանն են տանում ամենատարբեր մանրարարկաներ, ինչպիսիք են հուլունքները, կոճակները, խաղալիքների մանր մասեր, ինչպես նաև տարիքին չհամապատասխանող սնունդօրինակ, կոնֆետները, ընդեղենը և այլն։ Շնչուղիների խցանումը երեխաների մոտ շնչառական խանգարումների հիմնական պատճառներից է։ Շնչուղիների խցանումը լինում է լրիվ կամ մասնակի։ Շնչուղիների մասնակի խցանման դեպքում օդի որոշակի հոսք դեռևս կադեպի թոքեր։ Երեխաների մոտ դա արտահայտվում է հազով եւ դժվարացած շնչառությամբ։ Շատ ավելի վտանգավոր իրավիճակ է շնչուղիների լրիվ խցանումը, երբ փաստացի օրգանիզմը մնում է առանց թթվասնի մատակարարման։ Շնչուղիների լրիվ խցանման դեպքում դիտվում է երեխայի մաշկի գույնի փոփոխություն, այն կապտում է։ Երեխան չի կարողանում խոսել, հազալ եւ ձայն հանել։ Շնչուղիների լրիվ խցանում ունեցող մինչև 1 տարեկան երեխային առաջին օգնություն ցուցաբերելու համար երեխային երեսնի վայր պարկեցրեք ձեր նախաբազկին, այնպես որ նրա գլուխը գտնվի ավելի ցածր, քան թե ոտքերը, եւ չմոռանալով ձեռքի մատներով ֆիքսել նրա գլուխը։ Ազատ ձեռքի ափի դաստակային հատվածով կատարեք 5 ուժեղ հարված նրա թիկունքին, թիակների միջև։ Հարվածները պետք է լինեն ներսից դուրս, ներքևից վերև ուղղությամբ։ Այնուհետև շրջեք երեխային ձեր մյուս նախաբազկին, մատներով ֆիքսելով նրա գլուխը եւ կրկին գլուխը պահելով նրա ոտքերից ցածր։ Ազատ ձեռքի 2 մատով կատարեք կրծքավանդակի սեղմումներ, մատները տեղադրելով միջպտկային գծով կրծքավանդակի ուղիղ մեջտեղում։ Կրծքավանդակի սեղմումները կրկնեք 5 անգամ, կրծքավանդակի բարձրության մոտավորապես 1/3 չափով։ Եթե ձեր գործողություններն արդյունավետ չեն եւ երեխայի շնչառությունը չի վերականգնվում, ապա անհրաժեշտ է անմիջապես ահազանգել շտապօգնություն եւ սկսել սրտի աշխատանքի եւ շնչառության վերականգնման գործընթացը, որը իր մեջ ներառում է 30 սեղմում եւ 2 ներփչում շարունակական։ Շնչուղիների խցանում ունեցող մինչև 1 տարեկան երեխային առաջին օգնություն ցուցաբերելիս չի կարելի բռնել ոտքերից, երեսնի վայր կաղկցել եւ թափահարելով փորձել դուրս հանել շնչուղիները խցանող մարմինը։ Շնչուղիների լրիվ խցանման դեպքում առաջին օգնության քայլերը։ Երեխային երեսնի վայր պարկեցրեք ձեր նախաբազկին, այնպես որ գլուխը մարմնից ավելի ցածր դիրքում լինի։ Մատներով ֆիքսեք երեխայի գլուխը։ Ափի դաստակով ուժգին հարվածեք երեխայի թիկունքին, թիակների միջև։ Հարվածները պետք է լինեն ներսից դուրս, ներքևից վերև ուղղությամբ։ Երեխային շրջեք դեմքով դեպի ձեզ, կրկին պահելով գլուխը ոտքերից ավելի ցածր դիրքում։ Ազատ ձեռքի 2 մատով կատարեք կրծքավանդակի սեղմումներ 5 անգամ, մատները տեղադրելով միջպտկային գծով կրծքավանդակի ուղիղ մեջտեղում։ Եթե երեխայի շնչառությունը չի վերականգնվում, անմիջապես շտապօգնություն կանչեք եւ սկսեք սրտի աշխատանքի ու շնչառության վերականգնումը։